Передачу «Антитопор» я желаю успехов, чтобы они всегда говорили правду и только правду. Желаю успехов всех участников «Антитопора». Мы вечерс ենք իմացել «Антитопора» նախաձեռնության մասին և կոնկրետ անձնավես իմ և ժիրայի վարակայում, քանի մենք ռուսերեն լեզվով չենք կարող դարձնում հասկանալի պատճառներով, բավականաչափ իրազեկված չէինք եղել, բայց այս մի քանի օրերի ընթացքին ծանոթանալով, մենք իսկապես շատ-շատ բարձր ենք գնահատում ցերկադարձ աշխատանքը Ռուսաստանում և ամբողջ աշխարհում մեկ. Դուք անում եք միաժամանակ ճշմարտության նվաստող գործունեություն, հայկական առումով հայրենասիրական գործունեություն և նաև բարոյական գործ եք դուք անում, մենք միասնապար համատեղ ուժերով մեզ հաջողվելու է գուցել և այսօրվա այս փոքր հայրենիքի խնդիրները և մեր համահայկական խնդիրները։ Բարոյեք դուք և շնորհակալություն ձեզ, որ գաք և պիտի շարունակեք լինել։ Ես նույնպես ուրախ եմ «Անտիտապոր» պրոյեկտի արկայության անկամանքից։ Առաջին հերթին ես մենք կուզեինք, որ մեր այս պայքարին նամանալան վերջին ամիսներին ֆիզիկապես ինչքան շատ հետասարտներ սփյուռքից Ռուսաստանից ներգալինեն, այնքան ուրախ կլինենք։ Շնորհակալություն և ես մի անգամ ուրախ ենք «Անտիտապոր» պրոյեկտի գոյությունից։ Я хочу передать приветствие «Антитопору» и сказать всем армянам на свете, что хотя среди нас, а точнее вокруг нас очень много топоров и очень много тех, которые хотят повторить 15-й год, и у них нет духа, чтобы воевать просто против армян. И они борются против нас топором, но у нас против этого топора есть воинственный дух, есть честность, есть княжеский род и есть те гены, которые нас держали на своей родине очень много веков, тысячелетия. И не было этих племен, которые еще не доросли до народности. Они, их не будет, но мы будем продолжать жить. И у нас есть дух бороться против всякого топора, который какой-нибудь миг ему благорассудится подняться на нас. Никакой топор не может пресечь наш род, не может остановить наше шествие в веках. Армянский народ вечен, и никакой топор не может
противостоять нашему шествию. Ես իմացել եմ անտիտապոր նախաձեռնության մասին իր համահեղինակներից եւ մաղթում եմ ծառայություն, մաղթում եմ հետևողական ճանապար, ոչ թե այս կամ այն ազգային շահը պաշտպանելու առումով, այլ ճշմարտությունը վերհանելու համար. Ճշմարտությունից ավելի բարձր արժեք չկա եւ տապորով ճշմարտությունը չես կարող խղտել կամ սպանել, միշտ կվերհարնի ճշմարտությունը, եւ այս նախաձեռնությունը վստահ է, որ կներկայացնի համայն աշխարհին, որն է ճշմարտությունը, որն է ճշմարիտ ճանապարհը, եւ հայ ժողովուրդը եւ Հայաստանը ոչ միայն ինչ շահեր ունեն, այլ որ պայքարը հավատի, սիրո, լույսի եւ ճշմարտության համար, դա անվերջ է եւ ազգ չի ճանաչում. Սա համազգային նախաձեռնություն է, որտեղ միայն ճշմարտությունն է, որ մեզ գազադակրի մեր գաբանքներից. Հաջողություն եմ ախտում. Ես ասեմ, ես անտիտապորը շատ լավ է, որտեղ քանի կա տապորը, պետք է անտիտապորն էլ լինի, քանի որ տապորը հազարամյակներ մեր ազգին թաքել է, առաջին անգամ անտիտապորը առաջացավ, հանկատապորը, բայց ես պետք է ասեմ, որ ամենասարսափելին նա է լինելը, որ այդ տապորի պոչը, այդ կալցինի պոչը լինել է մեզանց, այսինքն անտիտապորը պիտի աշխատի նյութականի դեմ, պարը երբ չոր ճյուղեր ունի, դեր անտիտապորը պիտի աշխատի չոր ճյուղերի կտրելու վրա, բայց եթե տապորն էլ չլինի, աժար հրդեհքը, ուրեմն բոլոր պիտի լավ պայգեպան լինի, հասկանում եք ասելիս խորությունը,